Ցավոք սրտի մենք նույնիսկ այդ խոցելի խմբում ունենք մարդիկ, որոնք չեն հասկանում եւ չեն գիտակցում։ Այսինքն այստեղ խնդիրը նույնիսկ այդ շերտին է վերաբերում, որովհետեւ մինչ օրս մենք օրինակ նույնիսկ չգիտենք, հա, ովքեր եւ ինչքան փոխհատուցում են ստացել զոհվածների կամ անհետ կորածների ընտանիքներից, նույնիսկ այդ ինֆորմացիան հասու չի հանրության։ Մենք չգիտենք այդ ընտանիքների մեծ մասը հավանաբար դեռ սպասում են գումարին եւ իրենցով էլ է շատ հեշտ մանիպուլացնել, հա, ասել, որ եթե դուք շատ բողոքի ձայնը բարձրացնեք, եթե շատ բողոքեք, գումարը ձեզ չենք դրամատրի, օրինակի համար, հա, կարելի է այդ մարդկանց, այո, կարելի է այդ մարդկանց վախացնել, այդպես կարելի է, հա, եւ այլ շատ ադմինիստրատիվ ռեսուրսներ եւ միջոցներ կա այդ կորածների հարազատների, որ հա, այսպես կանեք, խանգարեք քիչ է տա օրոնողական աշխատանք, այսպես կանեք քիչ է տա մանիպուլյացիա։ Երիների հարցում առհասարակ շատ սարսափելի մանիպուլյացիաներ են, որովհետև տեսեք, իրենց անընդհատ ուղղորդում են դեպի քաղաքական դաշտ իշխանությունները, հա, անընդհատ փորձում են քաղաքականացնել այդ թեման, այդ մարդիկ չեն ուզում այդ թեմայի քաղաքականացում ակնհայտորեն, բայց դրա հետ մեկտեղ, այսինքն պետք է լինել ազնիվ եւ ֆիքսել, որ իշխանություններ նոյեմբերի 9-ին ստորագրելուց այդ փաստաթուղթը չեն ֆիքսել գերիների վերադարձի ժամկետ։ Այսինքն շատ ակնհայտ եւ հստակ ավամեղավոր, որ տղաները եւ կանայք մինչ օրս չեն վերադարձել, այո։ Եվ որ մինչ օրս կամ ստորագրել է, պետք է ճանաչել, հա, ճշնամուն էս պարագայում կամ բոլոր պարագաներում ճշնամու, որ տեսեք ինքը վաղակասի ինչպես եւ արեց։ Չէ, ով ասես գերի չեն, չէ՞։ Եվ այդպես փակում է Ալիևը հարցը։ Այո, եւ հաբեկիշներ են եւ վերջ։ Խնդիրը նրանում է, որ երբ որ այստեղից Շահբազ Գուլիևին եւ Ձիգամաս Կերովին հանձնում էին շատ արագ, հա, միանգամից այդ մտավախությունը ունեինք մենք եւ բարձրաձայնում էինք, որ Ադրբեջանին պետք են այդ երկուսը եւ ինքը ամեն ինչ անելու է իրենց ստանալու համար։ Իսկ հետագայում մեր բոլոր գերիները երբ են վերադառնալու, ֆիքսված չի, եւ ամենասկզբում իրենց հանձնելը կարող է ստեղծի խնդիր։ Եվ մենք եկանք նրան, երբ որ դա դարձավ փաստ, այո։ Այո, արդեն 5 ամիս է, տեսնում ենք, որ դա, այո, փաստ է։ Հետևաբար գերիների հարցում այդ շահարկումներն ու մանիպուլյացիաների իշխանությունների դա ծայրաստիճան անբարոյականություն, այսինքն երբ որ պատգամավորներ կանգնում ասում են, որ այ պիտի գա ինչ է կամ, որովհետև մենք ունենք այստեղ ընդդիմադիրներ եւ այլն ցույցեր են անում, ընդդիմությունը ամբողջ դեմը ոչինչ չեր անում, բերենք, այսինքն եթե դուք չեք կարողանում հարավակ եք անում, եթե քուչ է հարավակ է, չէ՞, դա ի՞նչ է կոչվում, չգիտեմ։ Հա, Նիկոլ Փաշինյանի հարավակը չի խանգարում, հա, հարց խանգարում է դա, թե չի խանգարում։ Չէ, այստեղ առհասարակ դրամաբանություն չկա, որովհետև ընդդիմության հավաքները կորոնավիրուս են տարածում, օրինակ Նիկոլ Փաշինյանի հավաքները չեն տարածում ըստ իշխանության, հա, այստեղ դրամաբանություն փնտրել առհասարակ անիմաստ է այդ մարդկանց գործողությունների դեպքում, բայց այստեղ էմոցիոնալ շահարկումներ իրենք անընդունել են եւ առաջին հերթին գերիների ընտանիքները պիտի թույլ չտան, որ իրենց անձնական տրավմայի, իրենց անձնական դժբախտության վրա փորձի իշխանությունը իր քաղաքական դիվիդենդներ աշխատել, որովհետեւ ընդդիմությունը այդվում նաեւ գործողություններ ձեռնարկում է, չէ՞, ինչ որ բան անելու համար, Նայրազ Օրագանի աշխատանքը, հա, Մարան Նաջարյանին վերադարձնելու հարցում, այսինքն ռուսական կողմն ամիջնորդում շատ լուրջ գործունեություն վարում, եւ այս պարագայում կանգնել ամեն ինչում եւ բոլոր խնդիրներում, սեփական մեղավորությունը չտեսնել, սեփական սխալները չտեսնել, բայց ամեն ինչում քաղաքական հակառակորդին փորձել մեղադրել, դա անբարոյականություն է իրական։